Եթե Ադրբեջանի նախագահի ընտրություններում Իլհամ Ալիևը չվերընտրվի, իր մեղքի բաժինը կունենա նաև Սերժ Սարգսյանը, այսպես է կարծում ժառանգություն խմբակցության ղեկավար Ռուբեն Հակոբյանը, համարելով, որ Սերժ Սարգսյանի վերջին հայտարարությունը Ադրբեջանում արդեն օգտագործվում է Ալիևի դեմ։ Սերժ Սարգսյանն ասել էր, որ Հայաստանի համար ձեռնտու կլինի Ալիևի ընտրվելը։ Սերժ Սարգսյանի հայտարարությունը բավականին լուրջ ընդվզում է առաջացրել, հատկապես ընդդիմությունը կարողանում դալավ օգտագործել, որ տեսեք Ղարաբաղը ծախվում է, դրա համար էլ Հայաստանի նախագահը ցանկանում է, որպեսզի Ադրբեջանում վերընտրվի Իլհամ Ալիևը։ Պատգամավորը պնդում է, որ Իլհամ Ալիևի ռեժիմը ձեռնտու չէ Հայաստանին ու գիտի ինչպես հակազդել նրա վերընտրմանը։ Կարաչարկեն, որ նման բնույթի հայտարարությունան եւ ազգային ժողովի նախագահը, եւ վարչապետը։ Քաղաքագետ Հրանտ Մելիք Շահնազարյանը չի կիսում Ռուբեն Հակոբյանի պնդումը։ Նա համամիտ է Սերժ Սարգսյանի հետ, որովհետեւ բոլոր դեպքերում սպասել է, որ ուշ թե շուտ Ադրբեջան կգնա սոցիալական լուրջ բախումներ, դժգոհությունը այնտեղ բավական մեծ է, ինչը բնականաբար թույլատրելու է մեր մրցակցին։ Արդյոք Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը օգտագործվում է երկու պետություններում իշխանությունների վերարտադրության համար։ Թե Ադրբեջանը, թե Հայաստանը, ընդհանրապես Ղարաբաղյան հակամարտությունը միշտ շահարկվել է։ Արցախյան հարցում կտրուկ փոփոխություններ կարող են տապալ ցանկացած իշխանություն, թե Հայաստանում, թե Ադրբեջանում։ Բայց ի տարբերություն Ադրբեջանի, Հայաստանում կարծես թե ամեն ինչ Արցախյան հակամարտությունը պայմանավորելու այս տենդենսները արդեն հաղթահարված են։ Ինչ վերաբերում է լուրերին, թե Հայաստանը ձեռք է բերել չինական AR-1A համալիրներ, ապա սա ըստ քաղաքագետի նորություն չէ մեր բանակի համար։ Քանակը ավելացվել է, ինչ իմ կարծիքով բավական իրատեսական է։ Ռուբեն Հակոբյանը եւս կարծում է, որ Հայաստանը պետք է կարողանա հակակշռել ադրբեջանական սպառազինմանը, բայց մյուս կողմից հիշեցնում է. Միևնույն է, այդ ինքը մի օր պետք է կրակեն։